Բարի լույս աշխարհիս ամենահամով հոտով իմ հետևորդներին։ Ոնց եք, երեխեք ջան, ոնց չեք։ Մենք լավ ենք, Նորոս լավ ա։ Շնորհակալություն, որ էլի գրում եք ու հարցնում եք ու ասում եք ինչ ա, ոնց ա։ Այտենց, երեխեք ջան։ Ես այսօր արդեն առավոտ շուտ հասցրել եմ, գնացել եմ վարսավիրանոց, մազերս կտրել եմ, ներկել եմ, եկել եմ տուն։ Երեկոյան մենք այսօր առիթ ունենք, պիտի գնանք ու հիմա մի քանի բան ունեմ անելու։ Էդ անեմ, հասցնեմ, որ ժամը գա, ախպերս գա մեր հետևից ու գնանք։ Այսօր, հա, ասեմ, ծնունդ ենք գնալու, նենց որ այսօր ասեցի, էլի առիթի ենք։ Ու հիմա որոշեցի, որ մի որսի էկլեր թխեմ, որովհետև վաղը հյուրեր ունեմ, երեխեք ջան։ Ասի գաթը արդեն շատ արեցինք, փախլավա նույնպես։ Հիմա մի հատ էկլեր անենք, քիչ էլ էկլերից հոգնենք, որ հետո էսա գալու է նոր տարին։ Որ հիմա գալու է նոր տարին, նոր տարուն ավելի շատ ենք բանման թխելու խմորեղեններ, գոնե մի քիչ սենց դադարեցնենք թխելը, ուտելը, որ նոր տարուն հավեսով լինի ու կարենանք ուտենք, էլի։ Էսի։ Ես եմ, այսպես տան շորերով, փափուշներս հələ նայեք։ Սիրում եմ տան մեջ այսպես փափուկ-փափուկ, այսպես։ Wow! Yes! Այսպես, երեխեք ջան։ Էս էլ սենց։ Ու հիմա, օխ, մեր մոտ էլ մի հատ դուք եղանակը գնահատեք։ Ոյ։ Էլ մի հատ նայեք, ինչ եղանակ։ Պատուհանս բաց ա, ինչ հավես։ Հələ գժական եղանակ ա։ Պատուհանս բաց էր, ոչ մրսում ենք, ոչ մեր համար հավեսով։ Օպա, բայց չէ։ Ու այսպես, երեխեք ջան։ Հա, նախապես ասեմ շատ-շատ շնորհակալություն բոլորից, գրանցվողներից, երեխեք ջան, լայքողներից, մեկնաբանություն գրողներից, ալիքս տարածողներից, շատ-շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, չեմ զլանա ասեմ, ամեն օր այդ նույն բառերը։ Հիմա թե ձեզ կզզվացնեմ, թե չեմ զզվացնի, բայց շնորհակալությունից ինձ թվում է, թե ոչ մեկ չի հոգնում, նենց որ, երեխեք ջան, մերսի շատ-շատ։ Ինքան լավ բաներ եք գրել տանս վերաբերյալ, ինչ սիրուն ա, հեքիաթային ա։ Աշխատում ենք, հնարավորինս չափ սարքենք մեր օրերը հեքիաթային, ճիշտ եք ասում։ Որովհետև համ ես, համ Սերաժը, համ մեր երեխեքը սիրում ենք այս տոնը, սիրում ենք, որ տունը լիքը լույսեր լինի, զարդարած լինի, որ ամեն անկյունը ոնց նայես, նոր տարին քեզ հիշեցնի, որ նոր տարի ա, որովհետև դրսում որ նայում ենք, իմանանք ամառ ա, իսկ տան մեջ ուզում եմ, որ այդ ամառը կոտրվի, դառնա ձմեռ, որովհետև դուրսը դուրս են գալի, արև, հավեսին տաք, եղանակ, կանաչ ծառները էս կողմ, էն կողմ, ու նոր տարի ոնց որ մի տեսակ չի սազում իրար։ Դրա համար տունը բոլորը զարդարել ենք, զալով, խոհանոցով, բաղնիքով, միջանցքով, բալկոնով, որ տպավորություն թողնենք, որ նոր տարի ա։ Ու սպասում եմ անհամբեր նոր տարուն, որովհետև ոնց գիտենք, գալող տարի ձիու տարի ա, ու Սերաժս գառասկոպով ձի ա։ Ու ասում եմ, կյանք, քո նման մուրազ ունենք տունը, էլ մեզ ուրիշ մուրազ պետք չի։ Նենց որ մենք արդեն մեր մուրազը մեր տան մեջ ունենք, այս տարվա խորհրդանիշը, սենց իր ամեն ինչով մեր տան մեջ ա։ Այդ էլ ա տենց, երեխեք ջան, զարդարեք, էլի, էլի եմ ասում, զարդարեք, ուրախացեք, ուրախացրեք։ Կապ չունի երեխեք Հայաստանի վիճակը ինչա որ գրում եք, չեմ ուզում խորանամ դրա մեջ, բոլոր տեղը նույնն է, նույն թանկացումներն է, նույն վիճակն է, նույն դժվարություններն է։ Նենց չի որ Եվրոպա, Ամերիկա շատ հեշտ է ամեն ինչը, շատ էժան է ու թափած է, չէ։ Բոլոր տեղերը ունեն իրանց դժվարությունները, իրանց թանկությունները, նենց որ որտեղ ապրում ենք, համակերպվում ենք այդտեղի ամեն ինչի հետ։ Դրա համար նոր տարվա օրով պետք չի մտածել նման բաների մասին, ավելի լավ է ով ինչ ունի, ով ինչ հնարավորություն ունի, թող զարդարի, թող առնի, թող դնի, թող ուրախանա դրանով, ինչով որ կարողանում է։ Բայց ուրախությունը պետք է երեխեք, որովհետև հերիք է, որ մեր ազգը տխրի, պիտի արդեն ուրախանանք։ Չգիտեմ, նենց որ այդպես, էս էլ կարճ։ Սոնա սիրա քաղաքում է, լիքը քննություններ ունեն, էս կողմ, էն կողմ չի կարում գա մինչև նոր տարի։ Մենք էլ սպասում ենք, որ կեսուրիս ու կեսրարիս հրավերքը տեսնենք ինչ ա, որովհետև ասեցին, որ ուղարկել են արդեն Մոսկվա, սպասում են պատասխանի։ Տեսնենք պատասխանը ոնց ա գալի, ըստ դրա արդեն կորոշենք, թե ինչ ենք անում ու ոնց ենք անում։ Բա։ Ատենց երեխեք ջան։ Հիմա անցնեմ էկլերիս պատրաստմանը։ Երևի էկլերներս կթխեմ, բայց խմորը, կրեմը կանեմ իրիկունը 8 ժամի ծնունդից հետո, որտեվ չեմ հասցնի։ Հազիվ հիմա պատրաստեմ, փոխվեմ, մի թեթև մեյքափ ու որ գնանք արդեն, թե չէ կուշանանք, իսկ ուշանալը սիրուն բան չի։ Ես չեմ սիրում երեխեք, որ ինչ որ տեղից ուշանում ենք։ Ես ավելի լավ ա մի կես ժամ շուտ գնամ, մի 15 րոպե այնտեղ քայլեմ, էս անեմ, էն անեմ, նայեմ, բան անեմ, բայց հանկարծ չուշանամ։ Այնպես որ գնացինք պատրաստելու էկլերի խմորը։ Երեխեք ջան, իմ էկլերի ռեցեպտը, բաղադրատոմսը լավ, սենց ասեմ, մի բաժակ ջուր ա, 100 գրամ կարագ ա ու մի բաժակով, նույն բաժակով ալյուր ա։ Կրակի վրա մի քիչ խառնում ենք կարագն ու ալյուրը, կարագն ու ջուրը, հենց արդեն ինքը սկսում ա ոնց որ փրփուրներ տալ, ավելացնում եմ ալյուրը ու լավ խառնում եմ, որ չգնդվի։ Իհարկե տեղափոխում եմ այդ ամեն ինչը ուրիշ ափսեի մեջ, տարայի մեջ, թողնում եմ մի քանի վայրկյան, որ մի քիչ, ասենք, տենց սառչի, ու հերթով ավելացնում եմ 5 հատիկ ձու։ Էս էլ իմ ամբողջ էկլերի բաղադրատոմսն ա։ Ու արդեն խփելուց հետո հատիկ-հատիկ դնում ենք ու ուղարկում ենք ջեռոցը։ Ինքը շատ հեշտ ա ու շատ լավն ա ու շատ համեղ, ասեմ իմանաք։ Նենց որ մի եսի ինչեր էլ չի գնում մեջը։ Հենց որ կարաք ամեն օր էլ պատրաստեք ու հավեսով հյուրասիրեք, թե ձեր հյուրերին, թե ձեր տան անդամներին։ Հենց որ հիմա ես արդեն ջուրս դնեմ կրակի վրա, ավելացնեմ կարագը ու հետո ալյուրը։ Իհարկե, այդ ամեն ինչը ցույց չեմ տա, որովհետև ձանձրալի ա, կմիացնեմ հետո արդեն վերջում, որ սկսում եմ ավելացնել հաւկիթները։ Այդպես։ Երեխեք ջան, մնա մի հատ նայեք։ Չավեսով սկսել ա բարձրանալ ու կարմրել էկլերներս։ Իսկ սա էլ իմ պապաշ։ Էս էլ իմ նոր տարվա բանտիկն ա, իրա ձեռնոցներով հանդերձ։ Ու այսպես բարձրանում ենք վերև ու հաջորդ զարդարանքներս ու գեղեցկություններս։ Այսքան տեղն էլ խոհանոցի սենց ենք զարդարել։ Ու հիմա մի հատ նորից էկլերներիս վրա պահեմ։ Всё, արդեն հաջորդը ցույց կտամ, հանդանեմ, ցույց կտամ նորից։ Երեխեք ջան, էսի արդեն դրեցի, որ ուղարկեմ ջեռոցը, սա էլ ջեռոցից հանածս ա, Ույ, սիրուն, հավեսով։ Նենց որ մեր մոտ եղանակը դեռ նույնն է, արև, պայծառ, անուշ եղանակ։ Մի տարբերություն ա, որ արդեն ժամը 5:30 է։ Ու այսպեսի եղանակ ունենք։ Այստեղ իմ նոր տարվա ծաղիկն ա, ոնց տեսնում եք։ Ես իրան անցած տարվանից պահել եմ, փայփայել եմ ու ամեն օր ես իրա հետ խոսում եմ, իրան սիրում եմ, որ ինքը այս տարի էլ հələ մնա, որովհետև ոչ մեկինը չի մնացել, մենակ իմն ա մնացել, բայց սենց հավեսով ես իրան պահում եմ։ Երևի թե դրանից ա, որ ես իրան ամեն օր ասում եմ, որ ես քեզ շատ եմ սիրում, սիրունս, ու իրա հետ զրուցում եմ։ Այ, այսպես, օպա։ Այսպես գալիս ենք, այստեղ էլ իմ սիրուն ձմեռ պապին։ Բարի երեկո նորից, երեխեք ջան, ձեր Ողջույն, միացան Քրիստինեին և ձեզ։ Մենք արդեն դուրսն ենք, որ գնանք մեր տարեդարձին։ Привет, Տիա։ Ինչ կա, ոնց ես։ Փախար երեխեքից, ասա պրիվետներ։ Ահա, որ քույրս աղջիկը սպասում էր մեզ։ Ու հիմա Չեմ ջոգում, մենակ ես բառի դեմ ես սենց սիրուն։ Հələ ինձ սիրուն ա երեխեք։ Հələ մի հատ ստեն նայեք։ Հələ, հələ, հələ։ Էս մի յանը չեն դա։ Այսի պետք չի։ Ինչի՞։ Որտեւ այնտեղ են ժողովուրդը նստում, այնտեղ են ուրախանում։ Ահա։ Ու սենց։ Ես նայ ծառից են դրել։ Ու հիմա, այո։ Ու հիմա նայեք ինչ լուսավոր, ինչ սիրուն։ Հələ Նկարվեց ծառից հետ։ Ծառի։ Ահա։ Всё, գնացինք։ Մի գնանք, գնանք աղբերս ու հարսս մեզ որտեղ են սպասում, որ նստենք ու գնանք, արդեն ուշացել ենք։ 10 րոպե։ Շատ չէ։ Նենց որ հիմի Համլետին դասենք արագացրու։ Վարորդ enter։ Գնացինք, լավ կմիացնեմ այնտեղ։ Մի քանի կադր, շատ ցույց չեմ տա, շատ չեմ նկարի, որովհետև մենք այնտեղ ծիծաղում ենք, կատակ ենք անում, էս կողմ, էն կողմ, երաժշտություն, արդեն չի լինում այդքանը կտրել, հանել, դրա համար ավելի լավ ա մի քանի բան։ Ու всё։ Սեր, գնացինք, հանդիպենք Վալյանց տանը։ Հետո։ Բարև ձեզ։ Էս Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Խաբար բզիկն եկա, բարև ձեզ, բարև ձեզ։ Հա, բա ես էլ եմ էդ ասեմ, էլի։ Բարև աղբոր ջան։ Շնորհավոր երեխեքի ծնունդը։ Բարև Գոգ ջան։ Զավակների ծնունդը։ Բայց ոնց ես էլի դասավոր է, որ երկուսին նույն օրն ես բերել։ Շնորհավոր երեխեքի ծնունդը։ Հեչ, բան էլ չկա, սոված ենք։ Չես կերել, Գոգ ջան։ Չէ, սպասել են։ Դե լավ, լավ, ոչ, նստանք, նստանք, որ նստենք։ Սպասասուն ուրա։ Всё։ Մենք սոված ենք, մենք նստում ենք հաց ուտելու։ Դա եկե, եկե, կուկու։ Նանա, լզգուշ։ Cumpleaños. Արի, Նարո, վազի։ Արի, վազի, արա։ Շնորհավոր, շնորհավոր, երեխեք ջան։ Ուրախ առողջ։ Հələ վերջի հումոր անեք։ Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. Պուպուշ, տեսա բռնացրեցին քեզ նկարեցին։ Հելանք, գնացինք, հաջող ձեզ։ Ուրախ ծնունդներ, ուրախ առիթներ։ Գնացինք, դե ասա հաջող սաղին։ Դե ասա հաջող սաղին, գնացինք։ Այսօր պիտակ չես արել։ Լավ, էդ մեծ կոլ է։ Հայ ողջ։ Վաղը կոլ է չկա, բայց։ Ասա կա, Սամո։ Ասա դու ինչ գիտես։ Դե հաջող արա Սամոյին գնացինք։ Չէ կա, всё։ Չէ կա։ Չէ, չկա, Հերը մի բան սովորցրած գտնի, ասա չլինի։ Գնացինք Հաջողներ, բարի գիշերներ։ Հասանք տուն։ Բարի Նորա։ Ո՞նց ես։ Հասանք տուն, երեխեք ջան։ Ինչ կա չկա, դե լույսը չի վառվում։ Ինչքան ծիծաղացինք երեխեք։ Ինչքան ծիծաղացինք։ Վա։ Ադե ձենս կդրելի։ Անջատվում է։ Գնաց։ Всё։ Հետո կմիացնես։ Պապա, թափում ես կյանք։ Հա։ Ոայ, Վայ, արա։ վայ քո։ Всё։ Զույնիկը տարանք։ Մենք հասանք տուն, ամեն ինչ նորմալ է։ Դաժե Նորան ասում, որ ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է։ Դասերն արել ես, չէ՞։ Փրցել ես։ Հաստվել է քուրիկդ։ Հա։ Հաց կերել ես։ No, e cum bucăriu asta? Հա, դե դա էլ։ Всё։ Այդպես։ Հանդիպենք մի քիչ անց։ Հա, թեյ շուրջ։ Էլի պապին անի։ Չէ, դե սպասում ես այնտեղ։ Այո, կյանք։ Ու երկու հատ մուրաբա, որով կուզես։ Մուրաբա։ Համով է։ Չէ, հələ։ Դեռ չայ գույնա։ Ոնց որ Հեռուստացույցի ձենը կամանցացրել ենք, որ չկանգարի։ Խաղն ենք նայում։ Ոնց ես խաղանում, հա? Վաու։ Վաու։ Arm Games, Arm Games։ Հա, Բայց բանը, տարեցներին է։ Վերջն են երեխեք, ջահելներից ուժեղ է խաղում։ Քրիստինան նայում, ես չեմ նայում, ես կողից թերթը մեկ Ես նայում եմ։ նայում եմ։ Դրա համար ոչ անուն ազգան գիտեմ, ոչ վերնագիր։ Նայում եմ, Arm Games։ Arm Games, հա, ճիշտ է։ Հայկական խաղեր։ Տենց է դրական անունը։ Games, Games-ը բա խաղ։ Խաղ է։ Ապրել է։ Ոյ, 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 ոյ։ Փոստուրին դե գիտի, այդ տղո։ Տակը խաղ էր։ Այ շուստրի։ Պես մինչև այդ գանը բանը, եթե խաղ ես խաղում, գիտես, ընկեր ջան, գամը, գամով էր, խաղի վերջ։ Ընկեր ջան, պարտադիր չէ, որ անգլերեն իմանաս, որ այդ իմանաս։ Մի խոսքով երեխեք ջան։ Հիմա սա լի կալբաս կդրեմ։ Հա, բա տապ դե ինչ տան ուրիշ էս մարդիկ որ խաղան։ Բայց լավ վազում են։ Պապի, պապի։ Ուրա չէ տենց։ Ես այսօր երկար օր ունեցամ, հոգնեցի։ Վազվզում էի, որ ժամանակի մեջ տեղավորվեի։ Սերաժը գործի տեղն էր վազվզում, որ ժամանակի մեջ տեղավորվեր։ Երեխեք ջան, ես էլ ձեզ ցույց տվեցի, որ էկլերներս արեցի։ Կրն չէր սարքեմ այդ փորձեին ճայի հետ։ Գլը մա փախլավեն ու գրաթեն վերջացրա, վաղն էլ կսկսենք էկլերից։ Երեխեք ջան, ժամանակ Այնքան եմ կերա, Ժամանակ չէ, չտվեց, ժամանակը չէ, էլի բողոքում այստեղ են, վայ։ Ես մինչև փախլավա ուտել, էկլեր շատ եմ կերել, շատ էի սիրում էկլեր։ Փախլավա էլ եմ սիրում, գաթա էլ եմ սիրում, բայց Հա, ավելի շատ էկլեր է սիրում։ Իրակ էլ մի խաթր էլի, հատուկ իմ պատվին միշտ շատ եմ մամաս ցրել մեջ։ Հեսա մամա տամսվա վերջացված տաթոգա, մամայդ ասեմ շատ լսնի էկլերների կրեմները։ Ինքը թխի որ, ասի հավես չում։ Yeah։ Ես եկել եմ հանգիստ։ Նենց։ Մալադես, լավ էլ կրես տատին։ Վիճինեքը։ Ատել է տենց։ Չհասցրեց երեխեք ջան, ինչ անեմ, մինչև էկլերը գիտեք, որ ինքը շատ դանդաղ է եփում ու երկար է եփում։ Մինչև այդ էկլերներս թխեցի, պրծա, Սերաժը գործից եկավ ու մենք թափում գնացինք։ Ոչինչ, վաղը առավոտ կրեմս կանեմ, էփովի, կլսնեմ, երևի թե մինչև դու քնիցդ հելնես, էկլերները Նա ես կհասցնեմ, կուտեմ գնամ, որովհետև նոր ինձ ասեցի բերեմ, նոր։ Հա, պատենում ես։ Մի խոսքով, այսօր լավ երեկո ունեցանք երեխեք ջան։ Ահա որ լավ երեկո էր։ Լավ ժամանակ անցկացրեցինք։ Հա, շուտ թողինք եկանք, բայց այդքան էլ շուտ չէր։ Ոչ, շուտ չէր, կյանք, 11, ոնց որ լավ էր կյանք, որ ասում եմ, չեն կասել, գիժը գնաց հարսնեկտուն ասեց, Ես հասկանում սափրվեցի, որովհետև մազերս կտրել էի։ Սպասում մազերս կտրել, նոր սափրվեի։ Բուբու։ Արդեն։ Բուբու։ Ասենք սափրվենք, նոր անցնենք մնացած գործողություններին։ Երեխեք ջան, լույսերից համար էի գրել, որ Կապուտ ճիշտ է, երևում է թեթև կապտավում, Ինքը բայց կապուտ չի, ինքը սպիտակ է, թե ես չգիտեմ խի ա էկրանից այն կողմ ինքը կապուտ է Մուգ երևում։ կապուտ է երևում, հա։ Բայց սպիտակ է, կյանք ինքը։ Դա ինքը սպիտակ է, բայց երևի այն մաքուր սպիտակներից է, դե էս տես ընդեին մեկը դեղին Այն է։ Զանա վարագույրի կախածը դեղին է։ Այնի ոչ ոք կարող ասեմ սպիտակ է։ Վարագույրին Մեքենաների վրա էլ է տենց կապուտ լույս է երևում հեռուց, որ նայում ես, բայց ինքը ուժեղ սպիտակ է։ Հա, որտեղ տոնածառից լույսը ուժեղ սպիտակ լույս է, երեխեք ջան։ Փոխել չի լինի, անհնար է, ես էլ կանդող հավաքողը չեմ, ժողովուրդ ջան, հաստատ։ Ահա որ դժվար է, երեխեք։ Գալով տարի կտեսնենք։ Սենց մի նայեք, որ ինքը սենց, բայց ասում եմ, համարյա 4 ժամ Սերոժը տանջվել է, որ այս լույսերը հարգերով հավաքել է, սաղ որ բան է։ Նենց եմ հավաքել, որ ինձ թվում է, որ քանդելուց էլ չենք քանդի։ Լույսերը չենք հանի վրայից, ուղղակի տոնածառը ինքը 3 հարգից է։ Ամեն մի հարգը Մի հատ կհանենք, լույս պիտի հանվի ու մնացածը քատատենք ու վсё, լույսերը կմնա իրա վրա ու տենց հաջորդ տարին նորից կբացենք, արդեն լույսերը վրեն լինի։ Կտրել մատիս հաստության։ Կյանք, բայց պիտի կարենա, չէ, մորքուրը, բայց Լիժ բը շուտ պրծնի։ Հա, բայց դա դժվար է, կյանք, դու Հեսա տես մի վերջում ասա։ ասել են, «Մեր պապի բարակ ա կտրել, ջան»։ Պապի ջան, պրծի։ Տեղը տեղին պապի։ Պապիս ուզում ա տեղը տեղին կտրի, նայ։ Այ, այ, մի պապին բերի։ Հա, բանն ա իրանց այդ, Հա, սպասման ռեժիմին են Հա։ արդեն։ Երևի էլի։ Վերջը։ Հա, մեկ էլ կարմիր լույսեր էին կա։ Մեկը մի հոգին գրել էր կարմիրը ավելնորդ էր։ Այդ մեկ այդ հարց էր տված, որ կարմիրը ավելնորդ էր, կարմիր լույսը, բայց կարմիր լույսը գլխի չընկա։ Էս թուզը որտեղինն ա։ Բայց հիմա որ նայում եմ պատալոգից, երեխեք ջան, հասկանում եմ, որ երևի պատալոգի կարմիր լույսերի մասին էր խոսքը, որտեղ Ինքը սպիտակ էլ անում։ Գույները լինում է փոխել այդ մեկ, բայց տոնածառի վրա կարմիր լույս չունենք, վարագույրի վրա կարմիր լույս չունենք։ Նշանակում է, ուրեմն պատալոկի կարմիր լույսերն էին, ասել էին, որ ավելորդ է այդ կարմիր լույսերը։ Նենց որ կյանքս կարաս այդ կարմիր լույսերը հենց հիմա սարքես, սպիտակ, միջանցքում է ոնց որ։ Պրոստը լավ սպիտակ չի վառում, դրա համար։ Միջանցքում է։ Պիտի փոխվի էլի այդ լույսերը։ Ծաղիկի կողքը նայի, էլեմենտները, երեխեք ջան, ահա որ շուտ նստում է։ Դրա համար այն օրը Կարրեֆուրում տեսանք։ Դարակից մը շատ է։ Ու երեք պաշկա վերցրեցինք, որ կարենանք այդ ամբողջ ընթացքը էլեմենտները փոխել, որ Ես մի քանի հատ էր այդ պուլտից։ Ամեն օր։ Տենց։ Շատ-շատ մեկնաբանություններ էի գրել Շնորհակալություն Լավլա մեկնաբանությունների համար։ Տոնածառի մասին շատ-շատ շնորհակալություն։ Զգացված ենք, երեխեք ջան։ Աշխատում ենք ամեն ինչ անենք, որպեսզի ձեր դուրը գա, բայց Նաև մեր դուրն էլ պիտի գա։ Հա, դե մեր դուրը որ գալիս է, մի րոպե ես հեսա գտնեմ Դե չի լավ, թող մնա, թող մնա կարմիր, հա։ Ավելի։ Եկա փոխենք սպիտակը, այդքան լավ սպիտակ չի ցույց տալի։ Չէ, կողքից որ ուրիշ գույներ էլ միացնենք, բան, դզենք կերևա հետո, որ սարքենք, փոխենք, էս էլ էս մյուսն էլ։ Զուտ ժամանակի հարց է։ Էս թուզը Հայաստանի էր ընկեր։ Нет, չէ։ Բա։ Ստեղի։ Ստեղի թուզ է։ Հեսա, Դե չի, մի հատ էլ պատմ։ Ստեղ գիտեն թուզի մուրական ինչ պայման։ Չեմ անում, կա։ Իսկ չէ, դե մենակ թզի չի կա։ Մուրաբա չկա։ Բա ոնց ես ասում, որ ստեղից է։ Վալյան ա սարքե, որովհետև։ Ինչքան բաստուրմա կտրել, հին տվին պապիկին ձեռը Տվին պապին, ասին, պապի ջան, գնա տուն։ Նոր տարվա բաստուրմեն ու սուջուխը պապին տարավ։ Դե լավ, կրիշ չէ։ Stay soon, stay soon, ասենք։ Հանդիպենք վաղը կամ վաղը չէ, մյուս օրը։ Վաղը էկլերներից մեջ կրեմը կլցնեմ։ Մի հատ բարի լույսի մեր սուրճը կդնեմ քեզի, կհանեմ, կնկարենք։ Հա, ոնց կստացվի։ Մեկ էլ տեսար։ Ելան քնեցես, ապրթափր վազեցին, գնացին աշխատանք։ Հենց որ կտեսնենք։ Թող լույսը բացվի։ Բարին էլ հետը։ Բան էլ հավին աշխատանքներ կա կատարելու։ Իհարկե աշխատանքի տեղը։ Հենց որ։ Բաղնիքը չեմ ցույց տվել։ Բաղնիքը հայլին էլ կգա, հայլին կպցնենք նոր։ Դե համարյա տեսան ժողովուրդը, ինչ է, ոնց է, որպես։ Վերջնական ցույց կտանք վերջում։ Ինչ ստացանք։ Այո։ Դե լավ, երեխեք ջան։ Նորից ու նորից ասեմ ձեզ շնորհակալություն գրանցվելու համար, մեկնաբանություններ գրելու համար, լայքելու համար, չեմ զլանում ասել շնորհակալություն։ Սիրում ենք բոլորիդ։ Այո։ Ուղարկում ենք լիքը, լիքը պաչիկներ ու ասում ենք ձեր գալիք նոր տարին շնորհավոր լինի։ Այո, առողջ լինենք։ Երջանիկ։ Լիքը աշխատանք եւ գումար, որպեսզի կարենանք այս նոր տարվա ծախսերի տակից դուրս գանք, երեխեք։ Նոր տարվա ծախսերի մասին չէ, գալող տարվա մեջ չէ։ Պետք որ լիքը առողջություն ունենանք ու լիքը գումարներ ունենանք ու լիքը լիքը լավ տեղեր գնանք։ Դե դի Վայելենք կյանքը։ Այո։ Ու Всё։ Հա մեր Հայաստանին էլ խաղաղություն։ Ամբողջ աշխարհը։ Ամենակարևորը, մեր Հայաստանով բռնած, թող բոլոր աշխարհում խաղաղություն ունի, բոլոր տեղերում։ Բայց իմ մաղթանքը նրանում է, իմ ցանկությունը նրանում է, որ Հայաստանում ամենակարևորը Հայաստանում լավ լինի, որ մեր Հայաստանում լաւ լինի, երևի ինձ տղա մեզանից հետո աշխարհը լաւ կլինի, որովհետև մենք հայ ենք։ Մեզանով ա սկսվի աշխարհը։ Տենց։ Նենց որ ամենակարևորը խաղաղություն լինի։ Մեր զինվորներին էլ բարի ծառայություն լինի, բարով գնան, բարով գան իրանց օջախներին։ Խաղաղ օրեր իրանց։ Իսկ ինչ վերաբերվում է ուրախ դիմավորելուն նոր տարվան, պիտի բոլորս աշխատենք ուրախ դիմավորենք։ Չեմ ասում մենք մոռանանք մեր անցյալը, դա անհնար է։ Ոչ անցյալը կարանք մոռանանք, ոչ ներկան կարանք մոռանանք, թե ինչ ոչ էլ ապագան կարանք անտեսենք։ Նենց որ երեխեք ջան, պիտի աշխատենք, ուրախ լինենք ու ուրախացնենք բոլորին, որովհետև ոնց կարողանանք ուրախացնել։ Տխրություն ա բերում, դրա համար մարդ պիտի ուրախ լինի։ Այո, կրկնում եմ, բայց չենք մոռանում ոչ մի բան, չենք մոռանում մեր երեխեքին։ Մենք օտար երկրում ենք ապրում, բայց մենք մեր բոլոր, ինձ թվում է, ով ապրում է օտար երկրում, բոլորն էլ մեր Հայաստանի լավն են ուզում ու ուզում են, որ մեր Հայաստանը խաղաղ լինի, ավելի երջանիկ լինի, ավելի լավ լինի, որտեղ որ մենք ապրում ենք, այդտեղից լավ լինի մեր Հայաստանը, մեր երկիրը։ Մարդ ես, շատ մարդիկ կարող է վերադառնան Հայաստան։ Ունես երեխեք ջան, մեր պլանների մեջ էլ կա, բայց իհարկե ես ուզում եմ, որ երկու տեղն էլ լինի, ինչու՞ չէ։ Երբ որ պահին, որտեղ որ պետք լինի, այնտեղ լինի։ Ունես երեխեք ջան, որ մենք ապրում ենք Եվրոպայում, ու մեր, այն որ ասում են, ձեր ձենը տաք տեղից ա գալի, դուք դուրսն եք, դե եկեք Հայաստանում ապրեք, էս կողմերով։ Չէ, երեխեք ջան, դրսում ապրողները ավելի շատ են մտածում, ավելի շատ են ուզում, որ ամեն ինչ լավ լինի, որովհետև դուք մեր հողի վրա եք, մենք օտար հողի վրա ենք։ Ու մենք ուզում ենք, որ ամեն ինչ լավ լինի ու ինչքան հնարավոր է մենք կարող ենք, ինչքանով որ օգտակար ենք լինում մեր հայրենիքին, որպեսզի ամեն ինչ լավ լինի, որպեսզի ժամանակը գա, մեր երեխեքն էլ միգուցե ուզենան հետ գան, մեր երկրում ապրեն, որ խաղաղ երկրում Ուսում են ստանում բոլոր երեխաներն էլ, հիմնականում այդտեղ ուսում են ստանում, ուսումը ստանալուց հետո արդեն կունենան իրանք առավելություն երկու երկրում ինչ-որ միտեղ աշխատանքի տեղավորվելու։ Ես շատ քիչ երեխեք եմ ճանաչում, որ չեն ուզում գնան Հայաստան, բայց 99% բոլորն էլ ուզում են գնան Հայաստան, այդ որ գնում են ավելի շատ սիրահարվում ու դաժե արդեն անընդհատ անհամբեր սպասում են, թե որ պահին, որ օրը պիտի գնան էլի Հայաստան, էլի հայրենիքը տեսնեն։ Հենց որ այսքանը այսօր այդ թեմայի մասին։ Սիրում ենք բոլորին, սիրում ենք մեր Հայաստանը, սիրում ենք մեր հողն ու ջուրը։ Մեր YouTube-ը մենակ հայերեն է։ Անհանգստացնում է հայերեն լեզուն։ Всё։ Որ չմոռանանք, որ ավելի լավ մեր երեխեքը ավելի լավ խոսեն ու ավելի լավ հասկանան, որովհետև սովորեն մերն է, ու առաջինը պիտի մերը սովորեն, նոր հետո Ճիշտ է, հայերեն տառերը չգիտեն, բայց գոնե հայերեն խոսել իմանան ու ճիշտ բառերը իմանան, ճիշտ ձևով իմանան։ Աշխատում ենք, որ լավ լինի։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Adiós։